Գարնանային պայծառ ու ջերմ օր ա բացվել Հայաստան աշխարհի համար ու մեր բոլորի համար։ Թող միշտ այսպիսի ջերմ օրերը ջերմացնեն թե մեզ, թե մեր տները և թե մեր հոգիները։ Այսօր մարտի 24-ն ա, 2026 թիվ, մեր շինարարական աշխատանքների երրորդ մասի տեսահոլովակն եմ ուզում պատրաստել ու տեսնենք, թե ինչքան ժամանակում ենք կառուցելու մեր լոգասենյակը հանգստի սենյակի հետ միասին։ Հաշվի առնելով, որ վարպետն երկու գործ ունի, համ մերը, համ էլի մեկը, մի քիչ գալիս ա ստեղ ա բզբզում, մի քիչ էլ գնում ա այնտեղ ա բզբզում։ Բայց մարդն այնքան ազնիվ ա, որ ասում ա այդքանը։ Բայց դրան զուգահեռ էլ գործը հավեսով, ջիգյարով, թափով առաջ ա գնում, ինչը որ համ ինձ ա գոհացնում, համ էլ Նիկային։ Առաջանանք, տեսնենք, երեկ 2 ժամ էլ չի տևացել, եկել ա աշխատել, բայց ոնց են ասում, հսկայական, իհարկե իմ համար, միգուցե վարպետները ուրիշ ձևի մեկնաբանեն, բայց գիտեք, որ ես գոհացող մարդ եմ ու իր աշխատանքից գոհանում եմ, փառք տալիս Տիրոջը, որ կարողանում ենք այսքանը ունենալ, ստեղծել։ Ահա։ Սկսել ենք սալիկներից։ Սալիկները այս տեսքն ունի։ Շատ սիրել եմ սալիկի այս նախշը։ Շատ դուրս եկել ա։ Իմ տան կահավորանքից նկատած կլինեք, չէ՞, որ ես սիրում եմ կարիճնիվ ու երանգները, կապ չունի, բաց ա, մուգ ա, թե օմբրե ա, մի խոսքով, սիրում եմ այս երանգը շատ, շատ, շատ։ Այստեղ Նիկան մի բաց թողում ա նկատել ու ճիշտ ա ասել։ Ասում ա, սկզբից պիտի այս փետերը հաներ, որ ապահով լիներ ու հանելուց պատկերացնում եք, մեկն ընկնի ու վնաս տա սալիկին, ոչ ինձ դուր կգա, ոչ էլ իրան։ Հիմա այսօր օրվա երկրորդ կեսից հետո ա գալու։ Ասավ գա, սրանք գոնե վերջացնի։ Ահա, հենա։ Այ որ գա, մինչև սրանց հանել չտանք, ուրիշ բան չի անի, սիրելի հետևորդներս։ Կանչել եմ նաև լուսամուտ չափողին, այս լուսամուտը և այստեղի դուռը լինելու ա եվրո, քանի որ լոգասենյակին ուրիշ դուռ պետք էլ չի, որակապես կտուժենք, կփչացնենք։ Իսկ այս միջանցքի, այս ա, այս դուռն էլ ա, շատ լավն ա, փչացած չի և այլը, և այլը, բայց փոխելու ենք, մեկ էլ սա ենք փոխելու։ Այս երեքինը պատվիրել եմ մեր քաղաքի, մեր թաղի շինանյութի խանութից, գինը հարմար, որակն էլ ասում են լավն ա, տեսքն էլ ինձ շատ դուր ա եկել։ Ինչևէ, տեսնենք այսօր էլ ինչ ա անելու։ Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Այսօր մարտի 27-ն ա։ Այ սենց օր ա բացվել մեր համար։ Գարնանը բնորոշ, անձրևային, մաքուր օդով, մի քիչ էլ սառը օդով օր ա բացվել մեր համար։ Անձրևը մերթ ընդ մերթ գալիս ա, մերթ ընդ մերթ դադարում, մեկ-մեկ էլ շաղում, այս պահին բարակ շաղ ա գալիս։ Ու ինչպես միշտ ուզում եմ ցույց տամ, այստեղ իմ այգու հողաթափերն ա, սենց դնեմ, չջրատվի, այ սենց։ Ուզում եմ ցույց տամ իմ շինարարական աշխատանքների առաջընթացը, որ այս օրերում կարելի ասել չենք ունեցել, որովհետև այս երեք օրում լիքը իրադարձություններ եղան, տանը չեղա, մի խոսքով վարպետն էլ թայար չեկավ, չաշխատեց, ինքն էլ իրա գործն ուներ, որ չաշխատելու օր էլ էր, երեկ ամսի 26-ն էր, եկել ա, էն անկյունն ա, հեսա վերջնական տեսքի բերել, սիրելի հետևորդներ ջան, ու մնացել ա ստեղի կուսոկը, իրար ասած ձևով ասեմ, սա էլ թողել ա, արդեն մտնել էր, հեսա լոմը դրել ա, որ էս երևի կասակ են ասում, չգիտեմ ճիշտ եմ ասում, թե սխալ, սիրելի հետևորդներ, այն սա, կասակ, կասակ, կասյակ, չգիտեմ որն ա ճիշտը, դուք ինձ կուղղեք, չեմ նեղանա, որ, այսպես ասած, հանի, որովհետև դռները պատվիրած ա, դուռն էլ դեռ չի եկել, էս իրա գործիքներն ա, ստեղ այնտեղ անգենանցքը պիտի մեծացնի, որ դառնա ֆորտեչկան, էս խողովակների անցքն էլ պիտի մի քիչ են պանելի տակից ծակի, որ այդ կախված վիճակը վերանա, վերջը էլի լիքը անսահման գործ կա, էս էլ ենք փոխելու, սիրելի հետևորդներ ջան, ճիշտ ա ինքը լավ վիճակում ա, փչացած չի, էս չի, էն չի, բայց եթե սենց թողամ, տարիներն անցնեն, հմի էլ սարքածը քանդենք, թե դուռ ենք փոխում։ Դրա համար որոշեցինք մի քիչ երկար քննարկելուց հետո եկանք այն համոզման, որ փոխվելու է, սիրելի հետևորդներ ջան։ Օպա։ Էս դուռը կգնա այստեղ, հենա, ժամանակին, որ բալկոնը կատկթում էր, այդ դուռը փչացել ա, դա տենց չէր, էդ էլ էր, թազա դուռ էր, Նիկան կսազացնի, կհարմարացնի, կդնի, էս տուալետի դուռն էլ ա փոխվելու, էս երկուսը մի նման են լինելու, չգիտեմ, շատ-շատ ուզում եմ, որ էս էլ փոխել, նա փոխել, էս էլ փոխվի, էս երկու կողմերից արդեն այնքան շինարարության գործ եմ արել, անգիր գիտեմ, էս երկու ստեղից ու այստեղից բլոկ շարվի, սիրելի հետևորդներ, ու 90-անոց չափով մի հատ սիրուն ակուրատնի դուռ դրվի, որ սա էլ, բայց Աստծուց առաջ չընկնեմ, ամեն ինչ իր ժամանակին, հետո մի քիչ էլ ֆինանսի եթեների, մի խոսքով, տենց մտքեր ունեմ։ Հիմա անցնեմ տուն, տանը լիքը գործեր են ինձ սպասում, հետն էլ, որ ճիշտն ասեմ, դրսում լավ տեղը տեղին ցուրտ է։ Հեսա Ալեքսի տետրը դրած, պիտի գրավոր գրենք։ Գնացի տեսնեմ, այսօր կգա վարպետը, թե ոչ, մտածում եմ, այս եղանակին ով տանից դուրս կգա, ուր կգնա, մտածում եմ, չի գա, տեսնենք։ Ահա, սիրելի հետևորդներ, մեր օրը շարունակվում է։ Այ առավոտից արթնացա ու նկարահանում արեցի, ցույց տվի, չէ՞։ Կաֆելը, մեկ լախ կաֆել, ինչ տեղն ենք հասել, ոնց ենք արել, մեկ էլ իմ համաքաղաքացի մեր թաղամասի շինանյութի խանութի լավ աշխատակցուհին, իմ սիրելի Գայանեն, զանգեց, ասում է, Աննա ջան, տանն ես, ասում եմ, հա, ասում է, ժողովուրդ, էս կողպեքները ով կհիշի, հին թվերի կեսրարիս հուշը կարելի է ասել։ Հիմի գարաժը բաց եմ, ասեց մի անգամից մեր տուն բերի, էլ խանութը չիջացնի, սա վերցնեմ ու հլա տենամ, Էս որտեղ ենք տեղավորել շինապրանքներից, էս մի պարկ սալիկն ա մնացել։ Էս ինչ ա բա։ Էս ինչ ա։ Բա սախի չեն օգտագործում։ Այ ժողովուրդ, լա ասեք, տենամ, էս ինչ ա սա։ Որ սրան բանը տեղ չեն դրել։ Կլեյ էլի։ Բա օգտագործեն, երևի չեն տեսել։ Հələ բերեք առաջ բերեք։ Սրան չմնա, է։ Ոնց են ասում, փող ենք տվել։ Հո հենց նենց չէ։ Կիսատ թողանք։ Հիմա սպասում եմ։ Էս էլ ստեղ ա մնացել, պրծնենք մեր գործերը։ Դնենք Ալեքսը զբաղվի։ Հիմա, սիրելի հետևորդներ, ինչ անեմ, վառոդն էլ բացեմ, թե էս արանքով կբերեն։ Անձրև ա գալիս, չթողի Ալեքսը դուրս գա, որ ճիշտն ասեմ, դա իրա գործն էր։ Երեք հատ դուռ են բերել։ Ուրա, ուրա, ուրա։ Ուխայ։ Ամեն ինչ իր հունով գնում է։ Ամեն ինչ։ Այսպես։ Էս էլ ստեից ենք հանում, որ չփչացնենք։ Ու էս ծածկի տակ ենք դնում։ Այս սրա կողը։ Էս հին թվի սպիրտայրոսներն ովքեր են հիշում։ Էն ինչքան էինք, հա, դնում ու վառում։ Վախ, էս էլ չուչխելի կախիչ։ Սպասեմ մինչև գան։ Հետո եկավ մեքենան։ Ասա տնանք, ոնց են բերում։ Երեք դուռ։ Այդ որ բացել եմ։ Սիրունա։ Նենց դիր չգրծվի, Ոսկան։ Այն մեկն է, այն մի կողմից կդնես, որ իրար վրա չընկնի։ Էս մի կողմ եմ դի, այդ շկաֆին հենի, Ոսկան, կամաց։ Այդ շկաֆին հենի, որ չգրծվի։ Ապրես։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Այս այն փետերն է բերում։ Փետերն։ Օդագայանից ինչքան եմ շնորհակալ։ Այնքան մարդկային աղջիկ է, այնքան լավ աղջիկ է։ Էլ ասելու չի։ Գայանին կասես շատ ապրես։ Թեպետ ես էլ կզանգեմ կասեմ, դու էլ ապրես, գոհ եմ շատ։ Всё։ Երկու հատ էլ կա։ Էլի կա։ Ես էլ ասում եմ, всё։ Այ։ Այ քեզ դռան սարքուսիլա։ Բոլտերներ են էլ, չէ՞, պուճուրյաշիկինը։ Ահա։ Այդտեղ։ Իրա զամոկներն են։ Հա։ Ահա։ Всё, էլ չկա ոչինչ, ապրես, շնորհակալ եմ։ Վառոդս կփակես, էլի։ Հետևորդներ ջան, մեր մոտ օրեր են անցել, այսօր մարտի 28-ն է։ Օրը մռայլ, անձրևային, բայց այսենց եղանակ ունենք դրսը։ Գարնանը բնորոշ եղանակ է։ Բայց մեր վարպետը իրա գործին է։ Մի փոքր ցույց տամ, ինչ ենք անում։ Եկել ենք հասել ստեղ։ Այդ մի սենյակից հայ պրծանք։ Ջան։ Ասում եմ, այդ մի սենյակից հայ պրծանք։ Էй։ Ես պրծած է։ Ես մի պլիկ եմ եսա կտակա, գնում եմ ու շարելով շուշուտ արել։ Մալադեց ավա։ Ջան։ Մալադեց ավա։ Մի հա։ Էդ, էդ։ Այսենց։ Հենց է հետաքրքիր ձևով։ Ջան։ Հենց է հետաքրքիր ձևով կտրել ես, էդ է այդ կողքերի Ես տեղն մի է, չէ՞։ Հա։ շարունակություն եմ տալիս դրա համար, պետք է թես կտրի, ուզած թես պետք է լիներ, թես կողքերն արդեն որ գալիս Ահա, վրեն գա, չէ՞։ Պլաստմաս, մլաստմաս է, պրեդմետն է, օրեր մնա։ Արդեն սա փակում է, դու ինչ։ Ստեղ են այս դեմը մի հատ լուսամուտ առնեմ, այս տրոպեքը մի քիչ վերև առնեմ։ Հեշտ եմ, չէ՞, ասում ու շուտ-շուտ։ Այս անկյունում լվացարան հայելի, այն անկյունում էլ դուշ է, վայ։ Ջակուզին է կմնա էլ մի բաղնիք։ Այսենց։ Չեմ նկարի։ Համարը։ Մեզ է նկարի։ Հա, ինչ դիլի։ Անտեն, անտեն մեր։ Ինչ շնորհքով։ Խայտառակ է։ Խայտառակի բան չկա։ Հələ տես ինչ սիրուն գործ ես անում։ Թրաշից բռնեցին, երեկ խուզեցին։ Դրա մատ ես խայտառակ լինի։ Ոչինչ, էդ էլ ա, կյանքի չար օրենք։ Ես այդ բացավ իր հենց տեն այս տես խոսում եմ մի հատ։ Դե լավին լավն են ասում։ Այսենց, սենց։ Այսքան հատվածն էլ անում ենք։ Ու այսօրվա համար ինքնա որ կա։ Այս մի դուռը եվրոդուռ առնելու, կասակը քանդվել ա, այս մեկը դեռ չէ։ Դել է։ Ցուրտ ա, բայց սոր լավ։ Ինչը։ Ցուրտ ա սոր։ Չէ։ Ինչը ցուրտ չի։ Ոնց է եղանակը, գիտե՞։ Շատ լավ է։ Ինչ ա կտալ։ ոնցի կոֆե եփել։ Այ Սիրելի հետևորդներ ջան, համարյա թե պրծնում է այս կողմը, այստեղ որոշեց թողա մինչև այն պահը, երբ որ այս մի դուռն էլ այսա հանվի ու արդեն սաղ լավ է։ Ստեղ մի կտոր է մնացել, սա կկպցնի։ Ներսում էլ այս սենց իրավիճակ է, հեսա գցի, կտրի, կպցնի։ Տեսնենք վաղը ինչ կլինի այսօրվա համար։ Այսքան շատ լավ էր, ված չէր։ Այսենց։ Այսօր եկանք դուռը չափելու, այս կողքից կտրում ենք։ Այդ դուռը փակել տեսան։ Հա, փակեմ։ Թոզը չլսել։ Փակեմ, կոֆե դնեմ։ Շարունակվում է մեր շինարարության օրը։ Եղանակը այսենց փոխվել է։ Գնացինք խանութ, պատվիրեցի նորից ինչ պետք էր։ Վերցրել եմ։ Բերենք աչքի մեջ տիրելի ոսկան։ Աչքի մեջ։ Ահա։ Ո՞վ փչացնես։ Ինչը փչացնես։ Ոսկեն վրա։ Դեն ես իմ նենց խորքի վրա դիր, որ խոնավ չքաշի, էլի։ Տենց թեքս կարայիր տնեիր։ Էլ է սովորում։ Այ տենց։ Դռան վրա մի դիր, էլի։ Դռան վրա։ Որ չխեղվի։ Ապրես, շատ ապրես։ Սպորտիվնի բան է։ Հա։ Այստեղ է հետևորդներս պատվիրել ենք սալիկներ։ Հեսա։ Այ, էս տիպի, հեսա։ Այդ զանգում են, հեսա հետ կզանգեմ։ Ոչինչ։ Այստեղ էլ սարքածը քանդեցինք, այս կողքից կտրեց, որ տարածքը մեծանա։ Հեսա տեսեք, ինչքան ա կտրել։ Եվ մի 10 սանտի կտրել է։ Այսենց 10-15 սանտի, որ դռան չափսը ճիշտ լիներ։ Բայց, ստեղ այ էս պահը չհասկացա, այս ոնց լինի։ Այ էս վերևը երևի կպցնել ա պետք, ինչ ա պետք, ով գիտի, այսենց ա։ Կոռուկ պետք է դա պրոստը, սա այսքան Դրա համար մի քիչ ներքևից ա։ Всё, գնաց ես ան։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկեք տեսնենք ինչ են արել մեր վարպետները։ Ահա, այն ծուռ, մուռ պատերը, տեսեք թե այս ինչ ա արած։ Հիմա չորանալուց հետո կտրելու են, որ կարողանան դուռը բերեն տեղադրեն, մի խոսքով։ Ու ինչ ենք անելու։ Այ հեսա։ Գիդրոիզոլյացիա ենք արել, վալիկ, որ քսեն խոնավության դիմաց, որպես պահպանող շերտ։ Ու տեսնենք հաջորդ քայլը ինչ են անում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկեք տեսնենք ինչ ա կատարվում։ Գիպսակարտոնը չլացել ա, այ սենց կտրվել, ինչքան հարթ ա, չէ, դառել։ Մնացել ա առաստաղը ու այստեղ էլ որ մասը, որ լոգարանի մասն ա լինելու, այ սենց գիդրոիզոլյացիա ենք քսել։ Ուզում եմ հասկանամ, հա, այս կողքերն էլ տեսեք, այս չէի տեսել։ Արդեն լուսամուտի չափն էլ եկավ, վերցրեց։ Ստե մնում ա սրանք բարձրացվի վերև, որ կոռոպ հավաքվի ու այսօր արդեն իսկ սալիկները խփելու օրն ա, որ բերեն դուռ լուսամուտը տեղադրեն, այն լուսամուտն էլ հետը։ Ստեղ մի քիչ շտկելու բան կա, քանի որ կտրեցինք պատը, այ այսքան, որ դռան չափսը ճիշտ լինի, այս մի սալիկը պոկելու ա, որ այ այս անհարթությունը վերանա։ Այսքան բան։ Սկզբից լուսամուտը տեղ էր, հետո մի քիչ Նիկայի հետ զրուցելուց հետո տեղափոխվեց ստեղ, սենց ավելի ճիշտ ա։ Սենց բաներ, գնացինք։ Եկեք ցույց կտամ սալիկները կպցնելուց հետո, այսենց խառը վիճակի ենք։ Համաձայն եմ, всё, եղավ այսքանը։ Չէ, այսքանը չէր դենք անի, պրոստը գնանք էտավեր տունանենք, հա։ Լսում եք եկեղեցու զանգերը, սիրելի հետևորդներս։ Ահա, այսօր ապրիլի 20-ն ա ու նկարում եմ իմ նկարահանած շինարարության երրորդ մասը։ Հեն այնտեղ շինապրանքներն են, որ վերևից էլ անձրև ա գալիս, բայց թե էտա վարպետը հարմար ա գտել, որ այդտեղ դնի։ Այսպիսի եղանակ ա դրսը։ Այսօր ամսի 20-ն ա, օրը երկուշաբթի, շատ-շատ դանդաղ ա մեր շինարարությունը առաջ գնում։ Սիրելի հետևորդներ, չգիտեմ ինչու ա այսպես, բայց թե ունենք են, ինչ ունենք, սրանք դեռ ստեղ են, որ պետք ա վաղուց կպցրած պրծած լիներ։ Ամեն դեպքում առաջանանք, տեսնենք, թե ինչ ա արել մեր վարպետը։ Էս տեսել էիք, գիտեք, այստեղ կպցրած ա գիպսակարտոնները, առաստաղն ա հավաքած, հեսա, այս կողքն ա հավաքած, առաջ գնամ, որ լավ երևա, այստեղ էլ սրանք հավաքած ա, խնդրեմ, այս երեկ ա արել, այս դռան կողմերը, օպա, էլի առաջ գնանք, այստեղ այս պատը սենց անձրևից խոնավանում ա, մտածում եմ երևի այս անցքերի հետ ա կապված, ստեղ նկատում եք, որ լուսամուտը դրված ա ու հա, բարդ փականով եմ ուզել։ Ահա, բացենք, վախի չի լավ բացվում։ Ահա, թող թափոխվի։ Այս մեր լուսամուտը։ Գիտեք չէ, որ սրանց շուտ պոկել ա պետք, որ արևը չուտի, հետո կրակը մնամ ու չկարենամ պոկոտեմ։ Այնքան էլ կեղտոտ ա։ Մի խոսքով լավ, առաջ գնանք։ Այստեղի այս սենյակը կարելի է ասած վերջ։ Սա հետո ենք անելու, ընդամենը տոկը բերած, հասցրած տեղա։ Հեսա, այս սենց տարած։ Մնացածը հետո, սիրելի հետևորդներ ջան, որովհետև ֆինանսապես այդքան չենք ձգում։ Այստեղ դուռն ա դրած, այստեղ սա ա, էլի սալիկներն ա, այստեղ կարկաս, հա, տենց են ասում, կարկաս կոչվածն ա, որ պիտի հավաքվի, առաստաղը թեք ենք հավաքելու, որովհետև այս սրանք, այս խողովակները նախորդ վիդեոներում, որ ուշադիր լինեիք, այստեղ էին, ինքը բարձրացրել ա վերև, սենց։ Ու այս բալկ են կորցնելու համար առաստաղը թեք ա հավաքվելու։ Ինձ թվում ա, թե դրանից ես իմ ինչ ձևի չի տուժվի, էլի, այ որ բալկ են չլներ, նրա պես բարձր պատալոկ կլներ, ոչ թե սենց կիսատ պռատ էլի, այս պահը այդքան էլ չի դուրս գալի, բայց տարբերակ չունենք, ունենք այն, ինչ ունենք։ Այստեղ տրապ կոչվածն ա, էս էլի սենց ա, Այստեղ փոքրիկ լուսամուտ, պարտադիր օդափոխության համար ու սենց։ Հիմա մնում ա գա ու հավաքվի։ Բա այս կողմը ինչ ա անելու։ Այստեղ չկա արած։ Այ էս հետաքրքիր էր։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, սա էլ կլինի երրորդ մաս նկարահանած, որովհետև չեմ ուզում շատ էսպես երկար ստացվի ու ձեր ժամանակը շատ վերցնենք։ Ամեն դեպքում լավ ա, վատ չի։ Դռներն ա մնում դնել, էս շարունակությունը, էս դուռը քանդելուց հետո ա դրվելու, կողքի բորդյուրները ու էն սենյակն էլ դեռ տատանվում ենք, չգիտենք ինչ ենք անելու, բայց հետաքրքիր ձև ենք էլի ուզում սարքած լինենք։ Պահը կգա, կերևա։ Այ սենց։